Բարև ձեզ հայրենագիտներ, այսօր ձեզ մի նոր ձևաչափով ներկայացնելու եմ հայկական ճարտարապետություն ուսումնասիրող հիմնադրամի վարձք հանդեսը։ Ներկայացնելու եմ 22-րդ համարը, սակայն հանդեսը 2010 թվականից լույս է տեսնում, այն հիմնադրել է հուշարձանագետ Սամվել Կարապետյանը, իր կենդանության օրոք լույս է տեսել 12 համար, և այսօր մենք նշում ենք 22-րդ համարի հրատարակությունը։ Սա վարձխանդեսի 22-րդ համարն է, որը պարունակում է 6 հոդվածներ։ Առաջին հոդվածը Աշոտ Հակոբյանի Հոռոմոսի վանքի ծիսակամարն է։ Ինչպես գիտեք, Հոռոմոսի վանքը միջնադարյան Հայաստանի կարևորագույն վանքերից մեկն էր, և այդ վանքի անիից դեպի այդ վանք ճանապարհի վրա է գտնվում Հոռոմոսի ծիսակամարը, և ամբողջ հոդվածը նվիրված է այդ ծիսակամարի պատմության, ճարտարապետության, առկա է նաև եռաչափ վերակազմություններ, որովհետև վանքը այս պահին կիսավեր վիճակում է։ Երկրորդ հոդվածը Գագիկ Սարգսյանի Սարիգի ամրոցն է։ Ինչպես գիտեք, Սարիգի ամրոցը գտնվում է Հադրութի շրջանում և միջնադարյան այս ամրոցի մասին է, հատկապես նրա ճարտարապետությունը։ Երրորդը իմ հոդվածն է Պատմություն Թամազորիի նորահայ ծրագիրը։ Ուրեմն հոդվածը նվիրված է Թեհրանի թանգարանում հայտնաբերված, մեր կողմից հայտնաբերված ձեռագրին հայատար օսմաներեն, որը Թամբուրի Հարությունի պատմության երրորդ օրինակն է։ Մինչև հիմա հայտնի էր երկու ձեռագիր, մեկը Վենետիկում, որ հրատարակվել էր 1800 թվականին, բնօրինակին հարազատ, հետագայում նաև 1900-ականներին 14-ին թարգմանվել էր ֆրանսերեն, իսկ երկրորդ տարբերակը գտնվում է Մատենադարանում և 1941-ին թարգմանվել էր հայերեն։ Սա գալիս է դառնալու երրորդ օրինակը, և հոդվածում անշուշտ պատմությունը ներառում է 1735-1740 թվերի Թամազգուլիի հիմնականում արշավանքը դեպի Հնդկաստան, որի նաև մասնակցել է Թամբուրի Հարությունը, և այս հոդվածում արդեն ամբողջությամբ հայատար օսմաներենը նաև հրատարակվում է, նաև թարգմանությունն է տրվում հայերեն, և համեմատականներ է տարվում երկու հայտնի օրինակների միջև, որովհետև առկա են նաև որոշակի տարբերություններ։ Չորրորդ հոդվածը Գագիկ Սարգսյանի և Էմմա Աբրահամյանի Թովմաս գյուղի հուշարձանների մասին է, Քաշաթաղի շրջանի Թովմաս գյուղի հուշարձանների։ Հինգերորդ հոդվածը ևս իմ հոդվածն է Նոր Ջուվայի գորգագործների տապանակարերը։ Ուրեմն 2010-11 թվականին մեր խումբը ուսումնասիրություններ էր կատարել Նոր Ջուվայի գերեզմանոցում և բազմաթիվ հազարավոր հուշարձաններ ուսումնասիրելով իմի էր բերել նաև գորգագործ կանանց տապանակարերը, որոնց վրա նաև առկա են գորգագործության գործիքներ կամ գորգագործ կանայք իրենց դաստիարի, այսպես ասած, դիմաց նստած, և այս հոդվածով ցանկացանք ներկայացնել այդ տապանակարերը։ Տապանակարերի թվականները դատանվում է 1720-ից մինչև 1860 թվականները, և սա ևս միաբացույց է, գալիս այս հոդվածը ևս մի անգամ ապացուցելու հայկական գորգագործության արմատների մասին։ Իսկ 6-րդ և վերջին հոդվածը երջանկահիշատակ Սամվել Կարապետյանի Շիրինից վանքի սանդն է։ Սանդը ունի 1805 թվականի արձանագրություն, և Սամվելը այստեղ նշում է, որ իր տարիների ընթացքին կատարած ճամփորդությունների և գիտական ուսումնասիրությունների, դաշտային ուսումնասիրությունների ընթացքում միակ սանդն է, իրեն հանդիպած միակ սանդն է Շիրինից վանքի սանդը, որը ունի հայերեն արձանագրություն կամ ընդհանրապես արձանագրություն։ Սանդը գտնվում է, ինչպես ասեցի, Շիրինից վանքում, որը Պիտլիս նահանգի Խիզան գավառի Սպարկետ գավառակում է գտնվում։ Շնորհակալություն, հաջորդ համարը կլինի վարձքի 20-րդ համարը, որը լույս կտեսնի այս տարվա վերջում, և մեր վարձք հանդեսի հետ հաջորդ հանդիպումը կլինի արդեն այդ
համարը լույս տեսնելուց հետո եւ կարող եմ ասել նաեւ որ ցանկացողները կարող են այցելել հայկական ճարտարապետություն ուսումնասիրող հիմնադրամ եւ կարող են ձեռք բերել վարձքանդեսը։ Շնորհակալություն։